Ողջույն։ Այսօր պատրաստելու ենք դեղցի չիր։ Այս տարբերակով շատ փայլուն, փափուկ եւ համեղ է ստացվում։ Եթե հետաքրքրես, մնացեք ինձ հետ եւ դիտեք մինչեւ վերջ։ Ցանկալի է վերցնել խոշոր եւ պին դեղցեր, որպեսզի եփելու ընթացքում շատ չփոքրանա եւ չփափկի։ Դեղցերը նախապես լավ լվանում ենք, հետո կիսում մեջ տղից եւ կեղևազրկում։ Կարող եք դեղցի կեղևը դենչունետել եւ պատրաստել շատ համեղ հյութ։ Բոլոր դեղցերը մաքրելուց հետո պատրաստում ենք օշարակը։ 4 կիլոգրամ դեղցի համար մեզ պետք է 1 կիլոգրամ շաքարաբաց եւ 250 մլ ջուր։ Դնում ենք կրակին եւ թողնում ենք եռա։ Եռալուց հետո պետք է եփենք 3-ից 5 րոպե, մինչեւ ջուրն ամբողջությամբ պարզվի, որից հետո ավելացնում ենք կիտրոնաթթուն։ Դեղցերը դասավորում ենք մի շարքով, պետք չէ իրար վրա դարսել, այդպես դեղցերը հավասարաչափ չեն եփվում։ Եռալուց հետո պետք է թողնենք 10-12 րոպե եփվի։ Երբ արդեն դեղցը թափանցիկ է դառնում, նշանակում է պատրաստ է։ Հանում ենք մեջից եւ ավելացնում ենք մնացած դեղցերը։ Լցնում ենք մնացած դեղցերը եւ եփում ենք 10-12 րոպե։ Երբ արդեն դեղցերը պատրաստ են լինում, անջատում ենք կրակը, ավելացնում ենք մնացած եփված դեղցերը, վրան դնում ենք ապսա եւ թողնում ենք սառի։ Սառելուց հետո դեղցերը տեղափոխում ենք համիչի մեջ, օշարակը եռացնում ենք մոտավորապես 3 րոպե, որպեսզի ավելորդ հեղուկը գոլոշիանա։ Ավելացնում ենք դեղցերը եւ եփում ենք 5-ից 7 րոպե։ Եվ արդեն դեղցի չիրը մեր պատրաստ է։ Գործողությունը կարող կրկնել նաև երրորդ անգամ, բայց հավատացնում եմ երկու անգամը լրիվ բավարար է։ Ստանալու ենք անչափ փայլուն գեղեցիկ չիր։ Ահա տեսեք, թե ինչքան փայլուն է ստացվել։ Դեղցերը չորացնում ենք ամարևի տակ կամ չրի համար նախատեսված ապարատի մեջ։ Ես չորացրել եմ ամարևի տակ։ Ահա տեսեք, թե ինչքան փայլուն գեղեցիկ չիր է ստացվել։ Չիրը պահում եմ սառցե խցիկում զիպ տոպրակների մեջ։